Գույլ մեջքդ։ Կպնենք գործին։ Որ ապրենք։ Մոտիվ ունեմ դաշինք։ Զիրանի մոտ հոր մնալ տապալման նշաններ են հայտնաբերվել։ Վերջին լուսանկարը բավականին տարօրինակ է. Անհանգստություն, խառնաշփոթություն, կրճատված ֆիզիկական տոկունություն, ինչը հանգեցնում է թթվածնային մարմնի բջիջներին տեղափոխող կարմիր բջիջների արտադրության նվազման, ինչը կատարվում Զիրոյանի հետ, անհանգստացնող փաստ և խառնաշփոթ իրավիճակ, այն որ տղամարդիկ մեր քետույքների գերին են, դավաղուց պարզաբանման ենթակա չէ։ Ամեն ինչ պարզից էլ պարզ է, բայց ստեղծվում է տպավորություն, թե Զիրոյանը սկուտեղը փոխարինել է հետույքով, և ամեն առավոտ նախ ընտրում է ստանալ սուրճ, այն էլ պարտադիր քաղցր։